Je vous parle d'un temps que les moins de 20 ans ne peuvent pas connaître. Montmartre en ce temps-là accrochait des lilas jusque sous nos fenêtres, et si l'humble garni qui nous servait de nid ne payait pas de mine, c'est là qu'on s'est connu, moi qui criais famille. Ես այլևս ոչինչի կարիք չունեի. Հիմա ես ունեմ տուն, ունեմ երկու մեքենա, բայց ես մենակ եմ. Ես չունեմ ամենակարևորը, իմ երկրորդ եսը, որին սիրեի, որը ինձ սիրեր, որին ես կարողանայի ասել, ես շատ եմ զգում քո կարիքը, ես ուզում եմ քեզ պատմել ամեն ինչ. Չնայած ես շատախոս չեմ, բայց որոշ օրեր խիստ ցանկություն եմ ունենում ինձ հասկացող մեկին պատմել այն բոլորը, ինչ անցնում է իմ գլխով. Ուշադրություն. Ես դատարկ հիացմունք չեմ որոնում, ես չեմ սիրում հիացական կանչեր, ես պարզապես փնտրում եմ մի քիչ փոխմբռնում, և շատ, շատ սեր. Իմ աշխատանքում հաճախ պատահում են ծափեր ու հիացմունք, ես դրանց կարևորություն չեմ տալիս, այդ բոլոր ինձ դուր է գալիս, բայց չի հետաքրքրում, սակայն կամ պահեր, երբ ես անկեղծորեն ուզում եմ, որ ինչ շնորհավոր են, ոչ թե հիացական բացականչություններով, այլ մի լուր հայացքով, մի շարժումով, մի հևոցով. Դրա կարիքը ես շատ սուր զգացի մանավանդ առաջին երեկոյին, այդ երեկո ես շատ աշխատեցի, երկար պատրաստվեցի համերքին, հետո ծափահարեցին, շնորհավորեցին, մարդիկ կրմշտում էին իրար բեմ բարձրանալու, ինձ դիպչելու, գովելու, համբուրելու համար, բայց այս բոլորը շատ նման էր հողմապտույտի, մինչև ուշքի եկա, ամեն բան անցել էր, և երբ դալիճը դատարկվեց, 2000 ունկնդիրներն էլ գնացին, ինչ մնաց, ես արդեն մենակ էի, ահա այդ պահին ես կուզենայի հանդիպել այն կնոջը, որ ինչպես ասացի, իմ նկատմամբ ունենար լուր համակրանք, ես կկարողանայի նրան ասել բաներ, որ երբեք չեմ ասել, բայց երբ ես վերադառնում եմ տուն, ոչ ոքի չեմ ասում այս բոլորը, դարձյալ մենակ եմ. La bohème, on était jeunes, on était fous. La bohème, ça ne veut plus rien dire du tout.